հավաքվեմ երկրորդ սկսենք Բարի երեկո, հակակոռուպցիոն շաբաթի այսօր հակակոռուպցիոն շաբաթի հյուրը Մարինա Պողոսյանն է, իրավապաշտպան, ես փորձեմ ուղիղ եթերով հասնենք մեր ամբողջ հարցերը տալ ձեզ։ Տիկին Պողոսյան, ուրեմն Բաքուն եւ Անկարան հարձակում են պատրաստում Սյունիքի վրա, այդ մասին ԱՄՆ հայ դատը զգուշացնում է Բայդենին։ Կուզենայի հասկանալ։ Մակունցին հարցրեք, ինքը միշտ շատ ճիշտ պրոգնոզներ է տալիս, ասելով, որ չկա այդպես բան, այսինքն մարդը գնալու է ԱՄՆ դեսպան, խնդրում եմ իրանից հարցրեք, ինքը ամենաճիշտ պրոգնոզները։ Որտեղ նույն ամսագիրը նաև նախորդ օրը տարածել էր հայտարարություն նույն կոնտեքստում եւ կարծեմ սեպտեմբերի սկզբին նույն ամսագիրը նաև զգուշացրել էր Արցախի հետ կապված։ Արտուր ջան, ես ցավ եմ ապրում, որ մենք պետք է ուրիշների զգուշացնելուց իմանանք, թե ինչ է մեզ սպասվում, որովհետև մենք բավականին մեծ հարկեր ենք վճարում, ունենք ազգային անվտանգության ծառայություն, որի դեպ իրենցից մենք պետք է իմանանք, եւ մեր իշխանություններից, եթե այդպիսի կան ընդհանրապես, կամ եթե նույնիսկ պատերազմ լինի, միգուցե էլի իրանք չլինեն։ Դրա համար նման հարցի ես չեմ ուզում պատասխանել, մենք 30 տարի է պատերազմող երկիր ենք եւ ամեն պահի պետք է մենք պատրաստ լինենք պատերազմի։ Բայց հիմա ինձ հետաքրքիր է, թե հիմա պատերազմ լինի, ինչով ենք այդ վրաններն ենք տանելու, Դենդերչյանների վրան գրած ազգբանակ, ի՞նչն ենք տանելու։ Հիմա ընդդիմությունը այնտեղ, եթե կարելի է համարել ընդդիմություն։ Ես խնդրում եմ նման բառերով հանգարց չորակել։ Բաղրամյանը ընդդիմություն բառ չասես, որովհետև ես չեմ գտնում, որ մեր երկրում կա դիմություն եւ ընդդիմություն։ Կա ընդհանրապես մի պրոյեկտի տարբեր մասնակիցներ առաջացել են։ Եվ իրանց սուֆլորներով, իմիջայլոց սուֆլոր բառը ես գիտեմ, որ մեր հետևորդների մեծ մասը կհասկանա, բայց այս իշխանավորները կարող է չիմանան սուֆլորը ինչն է, դա հուշարարն է։ Ամսի 1-ին, մարտի 1-ի օրը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ հավաքվում ենք Հանրապետության հրապարակ Եվ ինչ տեղի ունեցավ, մարդիկ հավաքվեցին, պետական ռեսուրսը այնտեղ հավաքվեց, մարզերից մարզպետները բերեցին ժողովրդին լցրեցին եւ հրապարակը այսպես լեփլեցուն էր, չենք առարկում։ Հիմա այդ օրը ինքը հայտարարեց, որ վերջ Թավիշին։ Նույն օրը Բաղրամյան փողոցը փակեցին այդ 17+-ը։ Այստեղ Թավիշը վերջ եւ այնտեղ Թավիշի Absolutely լուրջ ես հարցերը տալիս։ Որովհետեւ ես տեսա, որ մարդ հայտարարում է Թավիշի վերջ եւ Բաղրամյան փողոցը որոշում է 17+-ը փակել։ Արտուր, ես եւ մարդիկ եկան փողոց փակեցին փողոցը։ Ուրեմն լսի ասեմ, մարդը անընդհատ ինչ որ բան հայտարարում է, որովհետեւ show must go on։ Շոուն պետքա շարունակվի։ Լավ, այդ մարդիկ որտեղ քանի դեռ չէ, ստի մեջ են։ Շատ կներես, ասենք մարդիկ հասկացան կամ չհասկացան, դա ինչ կապ ունի։ Մարդիկ գնացել են այդ հանրահավաքին մենակ մի բաց պատճառով, որովհետև հենց Շուրանեկի Սաշիկի դեմքն են տեսել, Շարմազանովի դեմքն են տեսել, ասել են վայ, ասենք պատմության մեջ չկա տենց բան, որ պատմությունը հետ է գնում, պատմությունը գալարաձև միշտ զարգանում է, բայց ամեն մի գալարը դա նոր եղելություն է հիմնված հին պատմության դասերի վրա։ Հիմա եթե մենք պատմությունից դասեր չենք քաղել, ասում ենք ոչինչ, սա Նիկոլ Փաշինյանն է, սա Սաշիկն է, սա Սերժն է, սա Քոչարյանն է, բայց ոչինչ, սենց անընդհատ փոփոխություններ անելով գնան։ Ես էլի եմ ասում, ինչ կապ ունի ընդհանրապես։ Մի հատ վարչապետ է էլի փոխվել։ Ինչ է փոխվել Սերժից հետո, ուզում եմ հասկանամ։ Մեկի էսի ինչ որ այնտեղ իրանց մի հատ վարչապետ իրա թաշախուստով 80 պլյուսա, քանի օք են դրանք չգիտեմ, վերջը, այդքանը։ Այսինքն ոչինչ չասող պուբլիկա, որոնք եկել են զուտ իրենց անձնական հարցերը լուծելու։ Որոնք եկել են, ասեմ, մի բան ասեմ, այդ պուբլիկան եկել է զուտ իրենց մանկության շատ լավ մուլտիպլիկացիոն կա, հա, Պրոստակվաշինը, երբ որ ասում է у меня не было велосипеда, հիմա այս մարդկանց ուղեղի մեջ դա նստված։ Իրանք եկել են զուտ իրանց անձնական հարցերը լուծելու։ Մեկը դարելա Սերժի Վաչո, հա, ասենք, դարելա, ասենք, ով որ հայկական ժամանակում ընդհանրապես դուր բացել փակել է, այսօր իրանք պաշտոններ են նշանակում, պաշտոններից հանում են,
Այսինքն մենք այսօր մի իրողություն է, որ իրանք ոնց որ իրար մեջ այդ համաձայնությունը կա, որ Սերժ Սարգսյանի ամբողջ դաստան մնացել է ըստ էության, հա, իրավապահ համակարգ։ Հիմա եթե մի հատ Արփին Հովհաննիսյանը գնացել, այդ շատ բան չի փոխում մեր համար, բայց մնացած բոլորը համարյա մնացել են։ Մի հատ է Արամ Շահինյանը բանին է տվել իր իշխանությունը, Սասունին։ Ու դեռ մեծ հարց է, թե դրանցից որն էր ավելի լավ։ Հիմա ժողովուրդը այստեղ ավելի շատ քոչարյանական հա թևին է մեղադրում, քան այսպես սերժական, որովհետև ասեմ ինչի, որտեվ Սերժին Մարամյանում հավաքված են քոչարյանական պիցայակերները։ Ուրեմն ես մի բան ասեմ։ Այսինքն վտանգը մի մեկ է։ Մարամյանը դու ցուցարար ես, տեսել, ես այնտեղ եմ ապրում, այնտեղ կան ազնիվ մարդիկ, ովքեր որ Արտուր, ես այսօր ես գոնե երկու հոգու գիտեմ։ Առաջի օրը, ուրեմն դու ինչ որ հատուկ ժամերի ես գնում, որովհետև այնտեղ բացի ոստիկաններից մարդ չկա։ Իմ մոտ տպավորությունն է, որ ոստիկանական ցույց է։ Երեկոյան էլ մարդ չկա։ Լավ, այս ամեն ինչը ինչի է հանդուրժում իշխանությունը, ձեռա տալիս իշխանությանը, պարամեն։ Հիմա դու նորից իսկ նույն հարցը ուզում ես տաս, այսինքն դու անդադ ուզում ես ես կրկնեմ, որ մեր հետևորդները լավ լսեն, ոնց թե ձեռատալիս նույն մարդիկ են, ես ու դու էլ կարող պայմանավորվենք, ասենք ես փակեմ Հալաբյան փողոցը, դու էլ Հարակից փողոցը, հետո այս փողոցներ փակելով, վրաններ խփելով, դմդմփույ, դմդմչույ անելով, մեր բոլոր ուշադրությունը շեղում են, թե Տավուշում, Սյունիքում, Գորիսում իրական մարդիկ, են որ ասում են իրական մարդիկ, որ sense ձեռ ես տալի, տեսնում ես մարդ է, ոչ թե թեփից է։ Եվ այս մոտալուտ պատերազմը, այո, եւ սա է լինելու, հետո վերջում ասեն, այ այս պատերազմին մենք պատրաստ չէինք, Նիկոլը կասի, որովհետեւ ընդդիմությունը կանգնել էր Բաղրամյան փողոցում, խանգարեց մեզ, ոնց որ միշտ իրանք ասում են ընդդիմությունը խանգարում որ գերիները հետ կան։ Սրանք էլ կասեն նա հրավիրեց հրապարակում հանրահավաք, տեսակ իրանք, այսինքն հիմա եկել է մի բան, որ բոլորն իրար վրա են գցում, թե ինչն է խանգարելու։ Ոնց որ ստացվեց ես այդ ուզում ասեմ, իզնից երկար ես ապրել, Օնիկը դառավ մանիպուլյացիոն գործի, իրանց ձեռքում, բայց օրինակ ես շատ լավ հասկացա, որտեղ Օնիկ Գասպարյանը եթե մնար, Օնիկ Գասպարյանը, բայց հիմա էլ այնպես չէ, որ Օնիկ Գասպարյան դու չես կրելու քրեական պատասխանատվություն, կրելու ես։ Օնիկ Գասպարյանն է այս պատերազմի պատասխանատուն։ Հիմա եթե մենք պատերազմում հաղթեինք, մենք բոլորս գնալու ենք, ասենք, բան, չէ, ապրած կենա Օնիկը։ Հա, բայց եթե այն ժամանակ ապրած կենա Օնիկը, հիմա Օնիկը այս պատերազմը ոչ թե պարտվել է, այլ չգիտեմ ինչ բարդակ են այնտեղ ստեղծել, որ ոչ զեկուցագրեր ունեն, ոչ գրավոր չունեն։ Ես անդադ կգնում եմ։ Ես միգուցե սուտ եմ ասում, սխալ եմ ասում, ես զինվորական չեմ, թող մի հատ Օնիկը հիմա մի բան նստի գաստեղ, ասի տեսնես, այ ես են զեկուցագրեր ունի տված Նիկոլ Փաշինյանին։ Այսինքն հիմա Օնիկ Գասպարյանը ու մնացածները ստորագրում են, որ հետո էս նեղացած պոզա ընդունեն, ասեն այ տեսակ մենք գնացինք, դուք ես գալիք պատերազմը պարտվելու եք ու իրանք էլ պատասխանատվությունից դուրս գան, Օնիկը անընդհատ ասում եմ ու ասելում են բոլորը որ ստորագրել են, անմիջական պատասխանատ են բոլոր երեխաների մահվան համար, գերիների համար եւ ամենաշատը պատասխանատու են այն դիակների համար, որ կամանձիրներն են փախել, Արտուր, սա զուտ տրամաբանություն է, սրա համար պարտադիր չէ, ես գնամ բանակ ծառայեմ կամ չգիտեմ որտեղ աշխատեմ։ Եթե դու գնում ա, հա, մարդ ա գնում, եթե կամանձիրը չթողնի, փախնի։ Դիակները ոնց կմնային տարա։ Մենք ինձ պրոստը մեկը թող բացատրի։ Իմ մոտ ունես տպավորությունը, օրինակ, երբ որ Գենշտաբ այցելեց վարչապետը, բոլոր այսպես գեներալական այս խումբը պատվով եւ ոտքի վրա, այսպես պատվով դիմավորեց եւ փառքը վայելեց, ինչպես դու Անդերսենի հեքիաթները կարդացել ես։ Կամ մի բան, որ ու մեր կանոն դարձ ամբողջական է, հա, ամբողջ բոլորը բոլորի հետ այդպես առաջ են։ Նա ես հիմա մի հատ հարց եմ տալիս։ Եթե բոլորը բոլորի հետ չլինեին, մենք այսօր կունենայինք նորմալ երկիր, չէ՞։ Այսինքն ստերի տոպրակը կամ սա որ շոու ծրագիրը սկզբից մեզ ուտացնում են, որ լավ արնելու, հեսա Քոչարյանին ենք դատում, դրանով ենք զբաղված, այդ շոու ծրագրով ենք զբաղված, այրան կպրծնենք, հետո վայ տեսեք, հենց որ մի քիչ շատ ժողովուրդը ընդվզեց, ասեցին Սերժ Սարգսյանը կես լիտր բանա գողացել, բենզին, երևի մի հատ բենզին անողից առել է այդ կես լիտրը, տարել է իրաց տունը, տանում ենք դրա համար դատենք, այնքան որ ժողովրդի բերանը փագել։
Հետո մեկ էլ տեսնում են, որ ժողովրդը նորից ընդվզում է, մատ ինչ որ օլիգարխ են հիշում կամ ինչ որ մեկը, հետո շտապ ինչ որ մեկը հիվանդանում գնում է Գերմանիա։ Այսինքն, այս ամբողջ ժամանակ այս իշխանությունները ֆոկուսնիկություն են արել, աճպարարություն են արել մեր հետ, երբ որ մենք մի հարց բարձրացրել ենք, ասել են այս հարցը։ Ժողովուրդը ինչ է ասում Քոչարյան, որովհետև Նիկոլ Փաշինյանը վերակենդանացրեց Քոչարյանին քաղաքական դիակների շարքից, սարքեց, ես այդ բառը ուզում եմ ասեմ, բայց չեմ ուզում որևէ մեկը վիրավորվի, սարքեց քաղաքական կույս եւ ամեն ինչը մաքրեց, ինչ որ ընդհանրապես կար, ապօրինի ձեռք բերված գույք, ծախված երկիր, երկաթգիծ, չգիտեմ, գործարաններ եւ այլն, չէ՞, այդ ամեն ինչը մաքրվեց եւ Քոչարյանը դարձավ ամենամաքուր մարդը։ Սերժի մասին բոլորը մոռացել, որտեղ ժողովուրդը ասում է, Սերժին մերժել են, բայց իրականում Սերժ Սարգսյանի որևէ մեկը չի մերժել։ Դու Սերժի դրած դատախազին մերժել են, չէ, չեն մերժել։ Այս ոստիկաններին մերժել, բերում են մի հատ ինչ որ մեկին դնում են իրանց ղեկավար, ասում են մնացածին մերժել են, բայց մենք չենք մերժել կոռուպցիոն հոգեբանությունը։ Մենք չենք մերժել ծանոթով դատավոր դնելու, դատախազ դնելու, այսինքն ծանոթով ասվածս որն է, որ մարդիկ ունենում են իրենց սեփական, այսինքն ստեղծում են իրենց սեփական մաֆիան, իրենց սեփական դատավորները։ Բա հիմա մի հատ падգամավոր դատավոր է։ Մենք գիտենք, թե 30,000-ով դատախազ ով է նշանակել։ Մենք գիտենք, թե падգամավորը ոնց է ուզում ԱԱԾ-ի պետի տեղակալ նշանակի։ Մենք գիտենք, թե ով է դատավոր նշանակում։ Մենք գիտենք դատավորի տեխնացու բարձր ատյանի։ Ես հիմա անուն չեմ ուզում ասեմ, որտեղ հարցումները կգան, որը ակնհայտ կեղծիքները, որը նույնիսկ իրավաբանական ամբողջական բան չունի, կրթություն չունի, դատավոր է նշանակում։ Դու պատկերացրու բերում են ազգային ժողով, մի մարդ, որ համ այդ ընթացքում իբրև սովորել է եւ այդ ընթացքում ծառայել է, այսինքն ակնհայտ կեղծիքներով, բայց որտեվ իրանց պետք է, որովհետեւ ամեն ինչ ուզում են սարքեն, որ լինի այն դատավորները, որ իրանց չդատի, մնա այն իրանց սրտիկի դատախազը, որ իրանց մեղադրանք չառաջադրի, մնա իրանց սրտի օլիգարխը, տես օլիգարխին ներեցին, ասին դու չես սպանել քո բանին, ինչի պետ էր, Թիկնազորի պետ էր, թե եսիմ ինչի պետ էր, չես սպանել, բայց նայի, մենք սա քեզ ներում ենք սրտիկի օլիգարխ, դու չես դատվելու, բայց ասենք տիգենաս աբարանում, անենց միտինգներ կազմակերպես, որ ով որ մոտով անցնի, ասի աբարանցին առավոտ զարթնում են, եկեղեցի վրա կպցրել են Նիկոլ Փաշինյանի նկարը, առավոտ չոքում, ցերեկ չոքում, գիշերը չոքում են։ Գիտեք ինչ, մեր ժողովուրդը եւ մեղք կա, եւ ինչ որ միտեղ չեմ հասկանում։ Հիմա ոնց կարելի է մեր երեխաների ապագան ծախել ինչ որ մի հատ օլիգարխի տված 10 դրամ փողով ու վերկանալ գոռալ, էս ինչը ապրած կենա։ Ուղղակի հետաքրքիր է, այսքան երեխա մեռնելուց հետո։ Էն էլ աբարանցի, գիտես, որ իրանք կողի մարդիկ են եղել, ամեն դեպքում հպարտ կաննող մարդիկ, բա իրանք չգիտեն, որ այդքան երեխա մեռել է, ինձ այնքան հետաքրքիր է, որ իրանք կանում ասում են մեր թագավորը, բայց այստեղ շատ նուրբ շախմատային պարտիա է գնում, որը գիտես ով է շախմատի մասնագետը մեր երկրում, այնպես են արել, որ վատի ու վատագույնի մեջ ժողովուրդը անընդհատ այս կաթսայի մեջ էփվի եւ անընդհատ հակակշիռներ են ման գալիս օնիկներ, չգիտեմ, Պողոսներ, էլիտաներ, Ժեխեր, Վազգեն Մանուկյաններ, այսինքն որևէ adekvat մարդ, որ Վազգեն Մանուկյանի դեմքը տեսնի, բնականաբար շուռագալու գնա Նիկոլես տանտակը մոմ դնի, հասկանում ես, բանավ այս հազարավոր տարիների պատմություն ունեցող մեր ժողովուրդը ուրիշ մարդ չկար, այն Հայկո Մկո էր ինչ էր, կլոունները, մի հատ բան ունեն, ինչ ասում, ուրիշ հերոսի անուն չգիտես, այսինքն այս 10 միլիոն հայության մեջ մի հատ արդեն վաղեմության ժամկետն անցած Քոչարյանն է, մի հատ պարզ չի, վիրտուալ թե իրական կյանքով ապրող Սերժ Սարգսյանը, կամ adekvat է նայում այս ամեն ինչին, թե չէ, մի հատ է Նիկոլ Փաշինյանը իր հայկական ժամանակի խմբագրությամբ, քայլողներով, վարտիկները կամերաների վրա քաշողներով, ինչն է փոխվել, որ դու ինձ ասում ես դիմություն, նայ, գտել էին ժողովրդի թույլ կողմերը, մենք կգանք կամերաները չի լինի, մենք կգանք կարմիր գծերը չի լինի, մենք կգանք հարկերը չի լինի, հիշում ես այդ ամբողջ խոսակցությունը, այդ որ ամեն առավոտ ասում էր, մեր ժողովրդի ցանկացած մարդ որ առավոտը զարթում արդեն 5000 դրամ տուգանք կա վրան, չէ, ելույթ էր ունենում, Նիկոլը գոռում էր, ասում էր ոնց կարելի է այս տուգանքներով քաղաքացին տուգանելու համար չի,
Ես ուղղակի սենց ուզում եմ թվեմ, քաղաքացին տուգանելու համար չի։ Արցախը, Ղարաբաղը մերն է։ Մենք ամենամարտունակ բանակն ենք։ Կամերաները չիրնելու, Սյունիքը մեր ողնաշարն է։ Սամվել Ալեքսանյանը մարդասպան է։ Հիշում ես ոնց էր իրան ճղում Նիկոլ Փաշինյանը, ասում է Սամվել Ալեքսանյանը մարդասպան։ Ես շշտել եմ, ես գիտեմ։ Հիմա ես էլ եմ Սամվել Ալեքսանյանի տեղը, եթե ուտի-բուտի չկա մեջները։ Կգնամ այսօր Նիկոլ Փաշինյան դատի կտամ, ասեմ խելք դի վրա սուտ մատնություն անում, եթե դա սուտ է։ Բայց չէ, բոլորը համակերպվել են, իրանց մեր էլ քրֆեն կա համակերպվել, հեր էլ քրֆեն կա համակերպվել, ամենածանր բաների մեջ, որովհետև ստեղ գործ արքա։ Մենք Սերժից ժառանգեցինք, հա, այդ օլիգարխներին։ Ինչ փոխվեց, որ ասում են օլիգարխներ կոռուպցիա չպետք է լինի, Նիկոլ Փաշինյան, լսում ես դու իմ եթերները, որտեղ ինձ ավելի շատ են նայում, քան թե քեզ, ընդհանրապես իմացի։ Հիմա որ հարց տամ, բա կոռուպցիա չի, որ դու քո ազգականներով աներձակ, բարեկամ, խնամի, կնի, կնգամորքուր, հորքուր, հայկական ժամանակի ամբողջ բան, այսինքն մի մարդ որ քո վարորդն է աշխատել, այսօր ինքը ԱԱԾ-ի պետի տեղակալ է նշանակում Սերժի, այսինքն մենք Սերժի Վաչո ենք, Սերժի Վաչոն դառել է։ Դա Սերժի Վաչոները փաստորեն միշտ էլ կան։ Հիմա սա կոռուպցիա չի, նա ինձ ասա իմանամ, ես ուզում եմ հասկանամ։ Այսօր մեկը ասում է կաշառք չկա, հա, էդ ով է ասողը, թող հիմա գա Չարեշով բնակարան 121, ասես դեմներս կանի են կաշառքների վիդեոները ճպացնեմ ճակատին։ Եթե դատարաններում կաշառք չկա, դատարաններում այնքան են ցինիկացել, որ դատարանի դահլիճում են կաշառքը ուզում։ Դե հիմա նայեք, Օնիկ Գասպարյանին ով է բերել նշանակել։ Բնականաբար Օնիկին ես եմ դու ես բերել ճիշտն ասա։ Դե այդ եմ ասում, Օնիկին իրանց թաղից, իրանց տնից, Իջևանից բերել է Նիկոլը։ Մի րոպե, ելում է բերել։ Վահե Ղազարյանին իրանց թաղից բերել է Նիկոլը։ Մի րոպե նախագահին, որովհետև Ղազարյանին բերել է նշանակել այդ նոր կառույցի նախագահ Նիկոլ Փաշինյանը։ Առաջ ազգային ժողովում քայլականները այսպես հարցակվել էին Գիտես ինչ մի բան ասեմ ես քեզ։ Ես Վարդազարյան Ռուբենի վերաբերյալ ունեմ երկու հաղորդում հանցագործության մասին, ու դու գիտես։ Ու ես հիմա էլ պնդում եմ, առերևույթ բառը չկա ժողովուրդ։ Ռուբեն Վարդազարյանը հանցագործ է եւ ինքը պետքա դատապարտվի եւ դա լինելու է։ Շատ հանգիստ սպասեք դրա, բայց նողկում եմ, երբ որ ազգային ժողովում ֆաս կոմանդան են տալիս ու հարձակվում են վրան։ Այ ֆասիկներ։ Երբ որ Ռուբեն Վարդազարյանի վրա 18 թվին հաղորդում էի տվել հանցագործության մասին, ձեզ հետ տեղեկացնում, բա ուր էիք, այսինքն ձեզ մոտ քաղաքական պատվերի շրջանակներում այդ հարձակումները, այնտեղ վերևից եկավ հրահանգը, շպարգալկան գրում են, շպարգալկան, գիտես ինչ, կոմունիստական հասարակության մեջ ցիրկուլարներ էին իջացվում, հա, վերևից իջացնում են պարտրայկոմ, կոմսոմոլի ռայկոմ, այնտեղից գնում էր դպրոցի կոմսոմոլի կազմակերպություն, պիոներիայի դրուժինը, սենց ցիրկուլարներ։ Հիմա դուրս է գալիս, որ այս ոնց որ կամ գրում էին մալը զիմլա, տալիս են, որ բոլորը պետքա կարդան, դու չես հիշի։ Հիմա դուրս է գալիս, որ ինչ որ մեկը նստած այս բոլոր տեքստերը գրում է, ասում է, այ հիմա ֆաս Վարդազարյան Ռուբիկի վրա։ Այն որ Վարդազարյան Ռուբիկը հանցագործ է։ Նոր իմացա, դառավ այն տաքսիստի անեկդոտ է, որ ասում է վարպետ քշի Թուրքիա։ Այդ նոր իմացա, երբ որ Վարդազարյան Ռուբիկին Նիկոլ Փաշինյան նշանակում էր ԲԴԽ նախագահ։ Որ հետաքրքիր է։ Հաց բերողի մահվանից տեղյակ չէր Նիկոլը, ինքն Էդմոնն էին վազը գնացել, չէ՞ որ հաց բերողին փրկել չփրկեցին։ Նույնիսկ այդքան պարկեշտություն մարդ պետք է ունենա։ Եթե մի գործով զբաղվում ես, մինչև վերջ նամանավանդ վարսամ վարչապետ, очень приятно царь։ Ցարն ես, բա գնացել էի այն վաղ դու Էդմոնը գոռում եք դատախազության առաջ, չկարողացաք այդ մարդուն փրկել։ Այդ մարդու մահվան պատճառները ով էր դատարան դատախազություն դատարանի նախագահն արել է Ռուբեն Վարդազարյանը դատավորն եղել է Արտուր Մկրտչյանը Ռուբեն Վարդազարյանին դու բերեցիր սարքեցիր բարձրացում տվեցիր որ հաց բերողը մեռել է ԲԴԽ Արտուր Մկրտչյանն էլ որ հաց բերողին սպանել են ինքն ու դատախազը բերեցիր նշանակեցիր դատարանի նախագահ հիմա այս մարդկանց հավաքում ես հրապարակում դմ հույ եք անում որ ինչ
Որ ինչ էդ եմ ուզում հասկանամ։ Ես եմ բերել Վարդազարյան, բացի Ռուբիկին, բացի դրանից ամբողջ աշխարհը գիտի, որ Վարդազարյան Ռուբիկը իր տուն է նստած իրիկու երբ չայ խմելուց վիշնյայ վարենյով կամ մոշորհոնով, դամաշնիկներով ստորագրել է սրանրատունը ոնց մտնեն արտաքին ու ներքին դիտում անեն։ Առ շատ հեղինակավոր ձևով ասում եմ, եւ ես իմ խոսքը մի հատ նիստ չի եղել։ Մի հատ արձանագրություն նիստի գոյություն չունի։ Չկա։ Ինքը տուն է նստած, ես եկար զակազը տվել է մենյուեմով։ Գրել է մտել են մարդկանց տները։ Այս Նիկոլ Փաշինյանը դրա մասին չգիտեր, ինչի բերեց Ռուբեն Վարդազարյանը, ուրեմն իմանամ։ Ինքը բերեց փաթաթեց մեր վզին, փոխանակ նրան տանեն քրեական պատասխանատվություն։ Հիմա էլ ասում է, այսինքն, մի վարքան, ոչ, նոր կադրը չի։ Ես հիմա մի հատ ուրիշ հարց եմ, Նիկոլ Փաշինյան, բա իմ աշխատավարձից ես փող եմ տվել, որ Վարդազարյան Ռուբիկը աշխատավարձ ստանա։ Խիստ ու բերել իմ միջոցները վատնել դրանով։ Հարց եմ տալի։ Խի։ Դու ինձ հարցրել ես։ Վանեցյանին բերեց մի քիչ պահեց, ասես լավը չի Վանեցյանը։ Ազգային անվտանգության ծառայություն կա ժեք, ասկի ժեկի պետին տես չեն փոխում։ Վանեցյանի խի բերեցիր, որտեղ Ալենն էր խնդրել, հա։ Բաշե Ալենին որտեղից բերեցիր։ Կլիպից, լուլու էր, հա, այդ կլիպից էլ ակվարիումի միջից էլ բերել։ Չէ, բայց ծիծաղում ես, բա մարդի տեսանելիս պետք է լինեն։ Հայկ Մարությանին խի բերեցիր։ Ուրիշ հերոս չգիտեիք։ Բա այն մկոյն է բերիք, իրարը թող նստեին։ Ինչի բերեցիք, որ քաղաքը դալ շապական է, նույն Նարեկ Սարգսյանական ոճով։ Հիմա ինչա, այնքան որ Սերժը գործի չի գնում։ Ոչ մի բան չի փոխվել։ Պրոստը Սերժ Սարգսյանը եթե այվաղ մանումենտ էր երևի նարդի գցում ֆլեշի բարսեղի հետ, հիմա չգիտեմ որտեղ է, կա դինչ միտեղ լրվել է, սենց կինոյի պես նայում է, կուկլավոդ։ Սրանք է սենց, ինչ է անում։ Ես եմ բերել ես մարդկանց պաշտոնի։ Ռոբերտ Քոչարյանի համար ինքը գոռում է Քոչարյանը համսա գործա Քոչ։ Դու լավ է։ Կգնամ հեսա Քոչարյանը կպաշտպանեմ, գիտես թե։ Բա Քոչարյանը հանցագործ էր։ Բա դատ է իր։ Պասպորտը, քանի երկրում, քանի ամբաստանյալ ունես դու, որ պասպորտները Դանիբեկյանը հանե տվել է, հարց եմ տալի, քանի։ Այդ Քոչարյանին ես տվեցի պասպորտը։ Սերժ Սարգսյանի Ռիտայի սարքած սիրոպները ով էր խմում դաչայում կառավարական ես, թե Նիկոլը։ Հիմա ես քեզ մերժեմ ասեմ սրիկա, դու ինձ սրիկա ասա, գիտես ինչ կանեմ, կցպխեմ քեզ պատովը։ Ոչ թե կգամ այդ դաչայում կնստեմ, բան խմեմ ես իմ ընդ Long Island Ice Tea։ Ես կարծում եմ Քոչարյանին պաշտպանելու կարիք չկա, որտեղ Ես չեմ պաշտպանում։ Պաշտպանված է իրականում։ Չէ։ Գիտես ինչ, այս շոու ծրագիրը պետք չի մեր ժողովրդին ուտացնել։ Ուսան գիտես ինչ են անում։ Սրանք ասենց կաչելյանները անելու են։ Մի օր ենա դուս գալու փողոց, մի օր են, որ մեզ խելարցնեն, ապուշացնեն ժողովրդին։ Մեկ էլ դրա ասեմ վաղ ընտրություն է։ Ու էլ իրանք երկուսով ընտրվեն, որտեղ գիտես ինչ Արտուր, ամենտեղ զբաղված է, ժողովուրդը զզվել է բոլորից։ Բոլոր կենտրոնական փողոցները համատեղ համաձայնությամբ զբաղացրել են, որպեսզի գիտես ինչ, ոչ իրական ինտելիգենտ, ոչ իրական մտածող մարդ, ոչ իրական իր հայրենիքը սիրող մարդ չկարողանա դուրս գա։ Հետո սրանով իրանք զզվացրել են ժողովրդին, որ ժողովուրդը ասում է, «Էլ չեմ ուզում ոչ մի բան», բայց սա էլ ունի իր պատճառը, որպեսզի այն ընտրողների քանակը գնալով պակասի, չէ՞, ու իրանք կարողանան իրանց խաղերը տան։ Ժողովուրդ, սրանց հույսին ենք մենք մնալու, հա։ Սրանց հույսին ենք։ Չկա իմ համար 5, էլ Վովանուրա։ Գասպարյան։ Դե ով է հիմա։ Ուրա, չէ, ինձ հետագա տեղը գիտես, հերոսի համար գիտես։ Գասպարյան Վովա, ինձ եթե լսում ես, մի հատ զանգի, խաբար արա, մի ձևի։ Ուրա ենք ու ջրցանը։ Բեր մի հատ օբշե, սաղ փողոցները լվանք պրծնենք։ Են որ ասում ես, թափվեք գժուկներ, թող գան ես պալատկեքը հավաքեն։ Սրանք ոնց որ գժի տեղ դրածել են։ Կոնկրետ դատի եմ տալու, իմ իրավունքը խախտվում է, ես չեմ կարող ամեն օր տուն գնամ։ Գիշերը մուզիկան միացնում են։ Այդ հակասանիտարական վիճակը։
Քոչարը գորմը ժողովրդի իմ հետ է։ Մենակ 4 բան է, 1000 հոգի ոստիկան անդե գանա, ժողովրդից մարդ չկա, Մարետնա եկել են Կիևյանի ոստիկակի սվետը։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, Նիկոլ Փաշինյանը ինչի է այդպես ոստիկանների բերել կանգնած։ Արտուր ինադուա մի ժամ բացատրում է, որ նույն մարդն է, հատ ասես։ Շոու ծրագիր է, շոու մարդը։ Այսինքն որ նաև կողքից մարդիկ տեսնեն, թե ինչ պուպուշ իշխանություն է։ Բա չէ, գիտես ինչ, հա, որ մենք թավշի այնպես ասենք մարդիկ իրեն, բա լավա որ Սերժի վաղ ծեծում են։ Հա, ավելի լավա Սերժի վաղ։ Մենք իրականում չէ, ինչ նկարտումներ ունենք, մեզ ավելի լավա ծեծերին, քան թե սենց շոու ծրագիր սարքեն։ Դու հասկանում ես, ես Նիկոլ Փաշինյան գիտես ինչի համար է դատվելու։ Պետական միջոցները մսխելու համար, վատնելու համար։ Այսքան ոստիկան տարել եք ընդ կանգնացրել։ Մեր հարկերի տված, այսքան ոստիկանին, այն որ ասում եք, մարդ չկար, մենք դրա համար պարտվեցինք։ Ուր են այսքան ոստիկանները։ Հարց եմ տալի, դու տենում ես ոստիկանների քանակը, դրանց մենք բենզինի փողնել ենք տալ, չնայած այդ խեղճերը այնքան Դե ամսի 10-ին երբ որ կառավարություն հարձակվեցին, մարդիկ մտան դուրս եկան, ոստիկանները գրետ չկային։ Հա, գիտես ինչի չէին։ Քաղաքում չէին, որտեղ ասացին, որ սահմանում էին նրանք։ Ո՞վ։ Վարչապետը ասեց։ Ինքը շատ բան է ասում, ես ուրիշ բան եմ ուզում հասկանամ։ Այդ ոստիկանները սահմանում էին թե չէ։ Այդ կառավարության շենքը 4 ոստիկաններ չկար, որ գար կանգներ։ Սա հատուկ կատարվող ծրագրերը անընդհատ։ Ես ասում եմ, ուզում եք ԱԱԾ կանչեն, ուզում եք ՊՊԾ կանչեն, ուզում եք չգիտեմ ընդ SNB, FSB, էսը։ Այսինքն այդ օրը, որ պատերազմը կապիտուլյացիան ստորագրեց, իրան թվում էր, որ բոլորը պետքա վերցնեն հայկական դրոշներ ու գոռան կեցցե Փաշինյանը, գիտեր չէ, որ ժողովուրդը գժվելու է, որովհետև հայրենիք են քանձնում, գիտես ինչ, կարող է այդ իր համար է ոչ մի բան, իր համար հող է, հանուն ոչինչ է, Շուշին դժգույն է, չգիտեմ ով դժբախտ է, բայց ինքը լավ գիտեր, որ ժողովուրդը իր ցասումը արտահայտելու է, հատուկ չէ, որ ընդ մարդ չկար, որ իրար գզեն, հետո էլ ասի մեր դաչայից բանը կորավ, կիսադուխին ու ատամի պաստան, մեկ է զուբնոյ շոտկը, մեկ է զուքարանի թուղթն ու յորշիկը։ Այս մեզ ձեռեն ժողովուրդ, ես ձեզ դիմում եմ։ Մենք բոլորս նույնն ենք։ Մենք բոլորս ուզում ենք, որ այս զոհերը չլինի։ Արտուր անտանելի է, ես գրասենյակում երբ որ տեսնում եմ այդ ծնողներին, դու էլ իմ հետ տեսնում ես։ Այսօր այս ծնողների սքին փոխանակ սատար կանգնենք։ Այդ ծնողը անցնում է տենում այդ Բաղրամյան փողոցում մուզիկա, ընդ դմդմ ցույ, սենց բաներ են անում, ալեն մալենները, կողով գժվել են սրանք, հա։ Գոնե ինչ հայ ազգի մեջ միշտ սուքը հարգելու մշակույթը եղել է։ Բայց սրանք ինչով են տարբերում Սերժ Սարգսյանից, հեսա տակը կգրեն։ Բա լավա որ Սերժ Սարգսյան սալյուտ էր տանել։ Մի ապուշման կգրեն։ Սերժ Սարգսյանը չի գնացել ժողովուրդ, մնացել է, ինքը մեր հետ միշտ մնալու է, քանի դեռ կա այս համակարգը։ Ինչ եմ ուզում ես գիտես։ Ես ինձ մեկա Նիկոլը կլինի, Պողոսը կլինի, Մարտիրոսը կլինի, ամեն մարդ որ իր գործը անի ու վարչապետի շոֆերները, դատախազի շոֆերները մարդ-մուրդ չնշանակեն ստենդը, չէ՞։ Գերային բերելու համար դատավորը ստորագրության բաց չթողի ես իմ քանի ինչ մեծ քանակի, մի տոննա կակայինը չկորի, պատվերով մարդիկ չնստացնեն, ամեն լնգու լավազի դատավոր չնշանակեն ու ռուբիկն չվեր կանասի։ Մենք վնգստացող չեն, բայց լնգու լավազն իսկի չեն վնգստում են, ողբում են, ծկլթում են պատերի տակ, այո, կաշառք ուզելով։ Ով չի հավատում, թող գան, պրես կոնֆերանս կանցկացնեն, կաշառք ուզողներից լիքը վիդեոներ ու նկարներ ցույց կտանք ու բաներ։ Արտուր ջան, մի րոպե, թող ունենանք նորմալ պաշտպանության նախարար։ Ում օրոք։ Լսի ինքը իր օրոք չկա, մենք օրոք չունենք։ ԱԾ պետ նշանակում է օրը մեկին, գենշտաբի պետ քանի հոգու փոխեց 3 տարվա մեջ։ Գիտես ինչի, որտեվ ժողովուրդը փոխանակ գնա հանրահավաքների, այս ամբողջ ռեսուրսը կարելի է իրացնել եւ մեր պահանջը փեդը առնել, ծեծելով ստիպել աշխատել, բայց որևէ մարդ նշանակելուց, հանելուց, հրաժարական պահանջելուց ժողովուրդը քնած է, չէ՞։ Դու լավ գիտես, անցյալ տարի միշտ կրկնում եմ ու կրկնելու եմ քանի կամ դատախազին որ ասում ենք սրան տարեք, ճաղերի հետևը միտեղ գցեք այս պատվերովին, այս պատվեր կատարողին,
Սրան տարեք ստեղից։ Սա չարիք է։ Հասարակության մեջ կամ այսպեսի Բա մի րոպե հասարակությունը խա վազում հրապարակ դնդկուի։ Շատ վատ, այսպես չգիտեմ, բնավորության գիծ ասեմ, չիմացության արդյունք ասեմ, բայց եթե դու Նիկոլ Փաշինյանին, ասենք, չգիտեմ, մի գործը համարում ես ճիշտ եւ ասում ես ապրես վարչապետ, որովհետեւ դու արել ես այս ինչ լավ բանը, քեզ սիրում էին։ Եթե դու հակառակն ես ասում, էլ քեզ չեն սիրում ու քեզ միանգամից պիտականում։ Բայց ինձ ընդհանրապես Արտուր ջան, մենք չենք հիմասին էլա։ Մենք այնքան տգետ տափակ պուբլիկա կա, որ դրանք փողով բաներ գրողներն են, մեկնաբանություն գրողներն, թե չէ մեր ժողովուրդը շատ իմաստուն է։ Ուղղակի մեր ժողովուրդը հոգնել է, բայց ժողովուրդ անհաղորդ մի մնացեք։ Մենք իրականում ամեն ինչ կոր, հա մեր դուրը չի գալիս այս նշանակումը, չպետք է թողենք այս նշանակումը։ Հիմա դուք կտեսնեք ժողովուրդ, մարդիկ կա, որոնց ուզում են բերեն բարձր պաշտոնի, ԱԱԾ պետի տեղակալ նշանակեն։ Նայ ես դες ասեմ, կլնի կնշանակեն, դուք կտենաք ԱԱԾ շենքը հիմիկվանից պարոն Աբազյան, ձեզ զգուշացնում եմ։ Ես թույլ չեմ տալու, որ ամեն մի տգետ, բառից բուն իմաստով տգետ, բայց ինչա որ ինքը Նիկոլ Փաշինյանի մտերիմի նա, գա հանգարց ԱԱԾ-ի պետի տեղակալ, տարեք ԺԵԿ-ի պետի տեղակալ, բայց ԱԱԾ-ն ինչա միջնորդավորված։ Հա, ինչ է դրա անունը Սիմիդյան։ Ապրես։ Հիմա լսի, Սիմիդյան, տար նշանակի ընդեղ, տար դեր տունը, ասենք, տուն մաքրող։ Այդ ինֆորմացիան այսպես։ Հա, այդ ինֆորմացիան Arm Daily-ում էլ էր տպած, ես Arm Daily-ից եմ իմացել, իսկ այդ ազգանունը չգիտեի, որտեվ ես ընդհանրապես վարորդ մարորդ տենց բաներով չեմ հետաքրքրվում, նախկին վարորդ, թերթ կարող, կայք կարող, ես իմեր, ինձ չի հետաքրքրում, այս պատգամավորներին էլ բիրիկ գիտենք էլի, այս որպես մի հատ ինչ-որ զանգված, մի քանի հոգի է միջից, որ դեմքով ճանաչում ենք։ Հիմա նայեք, ես ձեզ ասում եմ, ժողովուրդ, ինչ անենք, հələ փորձեն հանգարց նշանակել, հիմա համար ԱԱԾ-ն շատ կարևոր է, որտեղ ԱԱԾ-ն մեր երկրի անվտանգությունն է, ես թքած ունեմ բոլոր յաների վրա, ձյանների վրա։ Եթե հանգարց ԱԱԾ նորից կբերեն մարդիկ, որոնք կվտանգեն իմ ու իմ երեխայի անվտանգությունը, դուք կտեսնեք, թե ՍԱԱԾ-ի դռանը ինչ եմ անելու։ Ես չեմ թողել, այն նույնն խորհուրդ եմ տալիս դες, լավը չի էս Պաշտոնյան։ Գնացեք, փեդը վերցրեք ու լարեք, մի թողեք աշխատի։ Բա թողում եք, ասում եք, բան չի փոխվելու։ Բա ո՞նց կփոխվի։ Նիկոլն իր համար ասես դիժ լրի, ասում է, ում ուզում նշանակում եմ։ Իրանք ստեղծում են հիմա մաֆիա, սպրուտ։ Դատախազ հիմիկվա իշխանություն, այս ամբողջ, չեմ ասում հիմիկվա, այս ամբողջը 17+1, այս պալատկավորները, մեկ էլ չպալատկավորը, դմդմփույավորը, իրար հետ միասին, ստեղծել են մաֆիա, ստեղծել են դատական մաֆիա, որը չպետք է դատե Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Սեյրան Օհանյանին ու մնացածին, որը օլիգարխներից չեն խոսում, բոլոր ոչ մեկին, ստեղծել են մի մաֆիա, որ իրանց էլ հանգարց չդատի, որ ձեռները բռնում, ասում են, ուրա հիմնադրամի փողերը։ Նիկոլ, ուրա հիմնադրամի փողերը։ Ուրա ազգբանակի 500 միլիոն, ուրա տարեկան 500-ից 600 միլիոն բանակը, դոլար, դրամ չի բնականաբար, բանակ փող է մտնում։ Ուրա, ուզում իմանամ, ուրա, այդ որ այդ պալատկիրակում են ազգբանակ, բա դու գեդինը չեք մտնում, այն գեներալները, որ Վագնի թաղամաս իրանց տներից գալիս են, գեդինը չի մտնում, բայց մենք բանակ ունեցել ենք, որ Արտուր ոնց կունենաս, որ ասենք Վագնի թաղամասում բան է սարքել մի հատ մեծ դղյա, չնայած ես լսել եմ, որ դա Ռուզանի օժիտն է եղել, ինքն է հետը բերել այդ դղյակի փողերը, ինքն է հետը բերել Սեյրան Օհանյանը կապ չունի, որտեղ Ռուզանը բավականին լուրջ բժշկուհի է, մեծ գյուտեր արել եւ դրա համար ինքը ինչ Նոբելյան մրցանակներ բան ունի, դղյակը դրանով է սարքել։ Մնացածը Բաղմանյանն էլ է, սա տենց են սարքել, բա որ այդպես դղյակներ կա։ Այն բանակ որտեղից է լինի հարցը։ Թե քայլական падգամավորն էլ ասեց մենք 3 տարի է եկել ենք նոր բանակը ստեղծվել։ Հա, մինչև են չի եղել։ Մինչև այդ բանակ չեն։ Շատ ապրի, ով է ասել։ Կարող հիշես։ Անունը որ հիշեմ ընթացքում։ Դե լավ, կարևոր չի, անունը XYZ են իրանք։ Հիմա հարց եմ տալիս։
Ազգային ժողովի падգամավոր XYZ-ը, ասում է բանակ չի եղել, սարքել ենք այ XYZ-իկ։ Բա որ եկե տեսել ես բանակ չկա։ Ինչի՞ չէ դատում, քրեական գործ հարուցում, այն 10 տարի, 15 տարի չբանակ սարքողների վրա։ Ուզում եմ հաստամ, այդ XYZ-ի մոտ վերջերս դղյակներն էին, հա, Արցախի, լեսի պետք չէ, չէ, ես այդ падգամավորի ասած չեմ լսում, որտեղ ճիշտնաց ուղեղս չեմ ծարաբեռնում, չեմ կերտում։ Հիմա ուզում եմ հասկանամ, падգամավոր իք, երբ որ դու նման բան ասել ես, բա թուղթ, գրիչ, կոմպ, ձերը երևի լավ լապթոփ էր կլինի, նստի, եթե տառաճանած չես, մեկինը թելադրի, թողրի, հաղորդում հանցագործության մասին, գլխավոր դատախազ ձեր հարևանին, ազգային անվտանգության ծառայության պետ Աբազյանին, գրի գիտես ինչ, հարգելի պարոնայք, ես падգամավորս ասում եմ, որ բանակ չի եղել, 3 տարում մենք ենք ստեղծել, բայց այսքան գումարները, որ 10 տարի, 20 տարի եղել է, այս գենշտաբի հրամանատար, Խաչատուրով, Սեյրան Օհանյան, այն ինչ էր, Վիգեն Սարգսյան, պաշտպանության նախարար, Սերժ Սարգսյան, այ իրանք կերել են, բա որ այդ падգամավորը տես անպատասխանատու հայտարարություն ան, Նիկոլ Խիչմատ վզին ճալոթի տալ է, դի ժողովուրդը տա, ասի լսի, այդ տգետ, դու որ այսօր ասում ես բանակ չի եղել, բա այդ բանակ չլնելու պատճառավորներին, ինչի չեք այսօր տանում հրապարակային, Գոնե մեկին պատասխանատվություն։ Ասեն, այ դու ես կերել։ Նա էլ ասի, չէ, կնիկս օժիթ ա բերել է սա։ Հիմա եւ որ մենք անդադ խոսում ենք ինչու պատասխանատվության չեն ենթարկվել այս մարդիկ, ու մենք մինչեւ հիմա նախկիններին ասում ենք թալան չի, ու այսպես ասում է։ Նախկին չկա իմ համար, այդ բառը չասես։ Ահա, հիմա ընդհանուր զանգված։ Վարչապետը ասում է, որ դատական համակարգը այսպես դուրս է եկել մեր դեմ, սաբոտաժ է անում, այսինքն անելանելի վիճակ է այդքան մի րոպե, արդարադատության նախարարին դու ես նշանակել։ Դե հիմա ուզում եմ մի րոպե, Ժորժ ջան, արդարադատության նախարարը դա Ռուստամ Բադասյանն է։ Ռուստամ Բադասյանը ամբողջ կյանքը աշխատել է, բանում Օրբելյանի գրասենյակում, երևի մեքենա գիր։ Ինչ է փաստաբանը։ Հա, ինչ է։ Օրբելյանը Ռոբերտ Քոչարյանի փաստաբանն է։ Այսինքն մենք բերում ենք արդարադատության նախարար Նիկոլ Փաշինյան։ Դու բերում ես նշանակում ես Քոչարյանի փաստաբանին բերում նշանակում ես արդարադատության նախարար, դու ես բերել նշանակի կարող Սերժն է նշանակի կամ Քոչարյանը։ Չէ, Քոչարյանը այդ վաղ ԱԱՑ-ում էր, Սերժը երևի չգիտեմ որտեղ էր։ Դու ես նշանակել։ Քո նշանակած են, կանչի այդ տղուն, ասա բալես, հələ ակնոցներդ մի հան արի ստեղ։ Էս ինչ է կատարվում մեր դատական համակարգում։ Եթե ինքը դրա պատասխանը չունի, կանչի ասա Վարդազարյան Ռուբիկ, Վարչապետի դատական խորհրդի նախագահ։ Ինչ է կատարվում մեր դատական համակարգում։ Դու նշանակում ես արդարադատության նախարար, դու նշանակում ես ԲԴԽ-ն, հա դատավորները ընտրում են իրանց ԲԴԽ-ին։ Հիմա եկի մեր վրա մունաթես գաս դատական համակարգը սաբոտաժ անում, գիտեք ինչա, այն որ հայաթուն երեխեք են ելնում է, որ անընդհատ մի պատճառ բռնում են, գալիս են տուն, ասում են, այն մեկը կողքովս անցավ վրես ցեխ արեց, այն մեկը քարով գլխիս, այս մեկը մայքից վրա, այնքան ամոթ է դա վարչապետին, եթե դու չես կարող տիրապետես սիտուացիային, վարչապետի պաշտոն զբաղեցնող, խաբար արա, մի 10 օրով գամ քեզ սենց բուքսիր կանգնենք, տես թե դատավորները ինչ շոլկվի են դառնում, ստատիկների վրա։ Բայց այդ նույն դատավորները հեղափոխություն, եթե կարելի էր համել։ Դրանից մի ամիս հետո իրանք ճամպրուկները այսպես հավաքել։ Լսի, մի մասը ճամպրուկ էր հավաքել, մի մասն է դառել էր այսպես ստատիկների վրա կանգնած, վերջապես դրել էին օրենսգիրքեր բան կարդում էին, մտածում էին, թե ինչ կեղտեր են կերել, ոնց այդ սաղացնեն ու ոնց հիմա վճիրներ կայացնեն։ Է վերջում տես Եվ որ չամադանները որոշեցին հետ դնել տեղ։ Ոչ հիմա չփոխվեց, որտեղ հասկացան, որ նույն ձևի կանանց դե կաշառք վերցնեն, նույն ձևի պատվեր կատարում։ Ես հենց հիմա հիմնավոր եմ, այս YouTube-ում գցած էր, որ կառավարության շենքից է, չի գնում դատական ակտերը գրած։ Գիտես, զզվանքս եկավ։ Հիմա ես ձեզ եմ ասում դատավորներ, դուք ֆլեշկով դատավորներ եք, ֆլեշկով, դուք ոչ թե վնգստացող եք պատերի տակ։
Դուք կառավարության շենքից ֆլեշկայով կառավարվող պուլտով դատավորներ եք, գեդինը մտնեք դուք։ Ես ասում եմ բոլոր այն դատավորներին, որոնք այդ ֆլեշկան ընդեղից ստանում են։ Տեսել ես, ակնարկ բացում են դարակը, տենում են ընդեղ գրած է որոշումները, խափանման միջոցի ու բան, բա ամոթ չի, բա իրան հարգող դատավորը խալխի գրածը կվեկալի կկարդա, հա? Կսես կարանք շպարգալ կա սարքեն կամ թռուցիկներ շպրտենք երեսներին, հետո իրանք նեղվում են, գիտեք ինչ, թույլ մի տվեք, ձեզ ոչ մեկ չի ասի վնգստացող, թույլ մի տվեք, ձեզ չեմ ասի մանիպուլացիայի ենթարկված պուլտով դատավորներ, բա որ դուք տուն եք գնում, ձեր երեխեքին ուտելիք եք տանում, ասում եք, որ մեզ կզացրել են, չոքացրել են, պատվերը տվել են, մենք էլ այս պատվերով աշխատում ենք, իծ օրինակ հետաքրքիր է, մարտի 1-ի գործը սղացրին, հոկտեմբերի 27-ը պրծավ, ապրիլի 16 գոյություն չունի, ինչ է հիմա սպասում ենք, ինչին է սպասում, Հադրանի Քոչարյանը, որ զեկույցը գոնե, էդով է, խոսքը ապրիլյան պատերազմի մասին չէր, ինքն էլ է, ինքը կապ ունի, դե հանձնաժողովը ինքն էր, հա, ես այնքան սիրում եմ այդ բառերը, փաստահավաք, հանձնաժողով, որ փաստահավաք խումբը եւ որ ներկայացրեց ազգային ժողով, ես զարմանում եմ որոշ մարդկանց երեսի մատերիալի վրա, անից լավ զինվորական բացինկա կարել էր դե հիմա մարդիկ պատոշից վերան, ու իրանք այսօր կարողանում են դուրս գան մարդամեջ, առանց ամաչելու, ու իրանք մի կողմ, բայց իրանք երեխեքը գիտեն չէ, որ իրանց ծնողների հետևից մենակ հայհոյանք է, բա ամոթ չի, իմունիտետ են ձեռք բերել, ինչ իմունիտետ, Օնիկ Գասպարյանի իմունիտետ ունի, այդքան երեխա տարավ գլուխները կերավ, հիմա էլ բան է դարել, Պավլիկ Մարոզով, Ռաֆու Սամվել երևի թուրն առել, ասել այն թուրը, որ սպանեց դավաճան, եկել եմ, ասում Նիկոլ քեզ եմ սպանել, լսի, սրանք, ոնց որ կլոն են, այն Հայկ Մանուկյանը հասկացանք, իրա փեշակն է, բա դուք զինվորական ուսադիր կրողներ, դուք պետք է մեռնեիք այդ երեխեքից հետո, պետք է զենք առնեիք, ինքնասպան լինեիք, որտեղ ձեր ապաշնորհության, ձեր դավաճանության, ձեր ծախելու պատճառով ոչ մասնագետ լինելու եւ սրանք գիտես ինչ մասնագետ չէ, այնքան կարամ այս թեմայից խոսամ ու փաստավորված, սրանք մեզ ծախեցին, հիմա էլ այս ամեն ինչը սարքում են, մեկը ընդեղ դուրս կգա, մեկ եք ասեն, վայ պատերազմ եք, մենք պատերազմ ենք պատրաստ չենք, մեր բանակը մարտունակ չէր, տո Օնիկ, որ բանակը մարտունակ չէր, պրեմիա ստանալու համար գնացիք դառնալ գենշտաբի, Օնիկին ով է բերել, սաղից խոսա, Օնիկին ով է բերել, դա ամենասկզբից ասել, ով է բերել, ով, ինքը չէ, Նիկոլ Փաշինյանը, որ Օնիկին բերեց, այն XYZ պատգամավորն ասում էր, մենք բանակ չենք ունեցել, չէ, ինքը կարող Օնիկը Facebook չունի, ես իրան կարամ մի բան նվեր տամ հեռախոս բան, որ նա եթե չի լսել, նա որ ասում է բանակ չունի, Օնիկ, որ դու եկել ես, դոսկը մարդմատոր պահեստ անդունում մեջը 10 տետր 6 հատ գիր, գնում է ինվենտարիզացիան, թե տգետ է սեղը չես իմացել, բա ինվենտարիզացիա անեիր, չէ, պատերազմի մինչև պատերազմը, հունիսի 7-ին է դա դարել այթեմ, իրանց գեղիցեք է դարել հիմա էլ բան գենշտաբ, Անգիր ջան, եկա, տեսար բանակ չկա, գնայր Նիկոլին մատ գրավոր գրեիր, Նիկոլ ջան, բանակ չկա, Աննա ջան, բանակ չկա, Մարիամիկ ջան, բանակ չկա, Աշոտիկ ջան, բանակ չկա, չգաս բանակ, դուք գրեիր, հիմա այս մարդը ինվենտարիզացիա չի արել, չի տեսել, որ բանակ չկա, հետաքրքիր է, որ զենք չկա, որ 4 հատ սու ունենք, ռակետ չկա, չէ, ու էս չունենք, այն չունենք, հոգ չունենք, ոչ մի բան չունենք, այդ եթե ասում են, չի տեսել, ուրեմն, ստեղ երկու տարբերակ կա, կամ տեսել է և թաքցրել է, այնքան որ ինքը գնա տուն ասի պապան գենշտաբի հրամանատարը, կամ էլ ներքին պայմանավորվածություն են ունեցել, որ 5000 երեխա Օնիկը տանի Նիկոլի հետ մորթի։ Դե դեռ հարց է 5000-ը թե ավել։ Թեկուզ 5000-ը, 5000 չի, 500-ը, 5-ն է, 1-ն է, բայց Օնիկը նոր հետո է իմացել, կամ անմեղ սունակա չի ջոգել, կամ իրականում եմ ասում, ասենք, աստեղ ես Նիկոլին չեմ եղավ, Նիկոլին բանակ ոչ ծառայելա, ոչ հիմա դեզերտիրի մեկն է,
Նա չի էլ գնացել, նա ոչ ինստիտուտ ավարտել, ոչ բանակա Դե հիմա որ ծառայել։ Մի րոպե, ինքը չի գնացել։ Իրան իրականում այսպես փրկողական դառնում։ Արտուր փրկողական չի, լսի։ Մեկ ասում է ամենասնակ, մեկ ասում է գի։ Չէ, լսի քեզ ինչ եմ։ Մարդը վարչապետ է։ Պետությունն է, չէ՞, ասենք Արտուր, մարդը վարչապետ է։ Վարչապետը պարտավոր չի լինի առողջապահության նախարար։ Բայց մարդիկ է բերել նշանակել, որ Դե այդ մարդիկ հիմա հարց եմ տալիս։ Դրա համար են այսպես փողոցներում դմփույերով զբաղված։ Հարց եմ տալիս։ Կամ երկու տարբերակ կա, կամ Օնիկը տեսել է, որ բանակ չկա, խաբել է, ինքը Տոնոյան Դավիթեն նոր պատերազմ, նոր տարածքները։ դե Տոնոյան Դավիթը գնաց ու կորավ։ Բայց խիչ։ Որովե մեկը բերեց, նստացրեց մեղավորի աթոռին կամ աթոռին եւ հասկանար։ Գիտես ինչի, որտեվ դատավորները սաբոտաժ ունեն, հա։ Հիմա կարող է էտել ասի։ Կարող է դատախազնել է սաբոտաժանում Նիկոլ Վրեքներս խաբար չկա, դու էլ մեր հետ գաս վաղը ցույց անես։ Վաղ կարող դու եկաս մեր հետ ցույց անես։ Ինչքան կարաս այս լապշան մեր ակաժներից կախես։ Լավ, Տիկին Պողոսյան, օրինակ նայեք, Մի րոպե, սպասի, հիմա ես քեզ ասում եմ, պետք է ամբողջ գեներալիտետը այսօր պատասխան տա։ Ես չեմ կարող հասկանում, ժողովուրդ, մի գնացեք սրանց ցույցերին, եկեք փողոց դուրս գաք, սրանց կանչենք, ասենք եկեք նստեք, մենք պատասխան տվեք, Օնի, դու ես խաբել, թե Նիկոլ դու ես խաբել, ձեզից ով խաբել է, եկեք գնդակահար ենք տեղում, որովհետև ու ոչ մեկ հանգարց չասի, դա իրավապաշտպանի ասած չի, ես իմ ինչ սպառնալիք է, բա այդ երեխեքին սպառնալիք չէր, Օնիկ դու ոնց ես գիշերները քնում, Նիկոլ դու ոնց ես գիշերները քնում, երբ որ այդքան երեխա 50 օր Հադրութի Վանգյուղում դու թողել ես, այն ծնողները կոտորվել են, նրանք եկել են քու մոտ Նիկոլ ասել են, որ մեր երեխեքը այնտեղ են, դու շուռ ես եկել Նայիրի Սարգսեն, ասես Ընդ սաղ մարդ մնացած կլինի։ Ինչ են կերել։ Գեդինը մտնեք դուք, ինչ են կերել, խոտ ու կաղին, ու ի տարբերություն քո տղայի, իրանց երկիրն են պաշտպանել, իրանց հողը, ու այսօր այդ ծնողներին ոչ մեկ չի ընդունում։ Ես ԱԱԾ հաղորդում եմ տվել, փորձեն ազգային անվտանգության ծառայությունը, նա իմ հայտարարում եմ։ Հանգարց ուղարկեն ստեղ ընդեղ սութի մուտի են գոյություն չունեցող Սասունաշեն կամ ուրիշ տեղ գործը քննելու, ես բան չունենք էլ կորցնելու, երկիրը կորցրել ենք, ԱԱԾ չէ, ԱԱԾ ՊՊՑ գունդ կարող է դառնա, բայց իրականություն դառնա, առանց զոհերի, ոնց կարելի է, բայց Նիկոլը քիչ է կանչում, ժորդ, այդ որ գնում եք միտինգներին դմդմփում ու ցմցմփում եք հրապարակում, ինչի մեկնում եք այդ միկրոֆոնը չվերցից, ասի Նիկոլ, այս երեխեքի մահվան պատասխանը ով է տալու, ով Անդակ ռուսը, թուրքը, ալբանյան, ավստրալյան, Զիմլա Անտարկտիդի, Կարալևի մոդ, Անտարկտիդա, Ալասկա, տնաշեն, գժվել եք դուք, ինչի թուրքերն եք, ապը դխնա, կարող է բան Վարդազարյանին բանը նշանակի Էրդողանը, լիմա իմացի է։ Դե հիմա այդ է ուզում հարցնեի, որ Այրդողանն նշանակի չէ։ Ուզում է հարցնեի Ալիևը այսպես հոխորտում անընդհատ անում։ Լավ անում։ Նիկոլին էլ իրենց շոուներով, բոլոր այսպես մամուլներով։ Այն չէ, որ երկու աղբեր իրարից ոչ նեղանալ կա, ոչ հիմա որ մի րոպե ուժը մեր վրա է, պատում այսպես հոխորտալ մեր։ Բան վրա պատի, կարող է ուժը իր վրա պատի։ Խոսք չի ասում Ով։ Ով Փաշինյան։ Դու Նիկոլ Սկիրատ տնեցիկին դու խոսք չի ասում։ Լավ, բա մեր ճարը ինչ պիտի լինի։ Մեր ճարը Իրականում այդ ադրբեջանցին մեր ճշտամին ոչ թե միայն Նիկոլին է ձեռ առնում, այլ ամբողջ ժողովուրդը։ Բա որ մի ամբողջ ժողովրդի ձեռ առնում, ժողովուրդը։ Խիա գնում հրապարակ այն 17-ի ու +1-ի սակավ։ Այս ժողովուրդը չի հասկանում, որ մեզ բոլորիս չոքացրել են, մեր արժանապատվությունը զրոյի են հավասարացել, մեր թասիբին կանոնով չկա։ Գնանք հիմա ո՞րտից տաղաբեր են։ Հիմա ես հոդված գրեցի օրեր առաջ, որ նույն Ալիևը հիմա նստեց, նայեց հրապարակում ինչքան ժողովուրդ հավաքվեց Նիկոլ Փաշինյանի շուրջ եւ որոշեց ինչի՞ չէ որ հիմա կարելի է այս տարածքը վերցնել, որովհետեւ ինչ անում է Նիկոլ Փաշինյան, իր շուրջը հավաքվում են մարդիկ։ Ինչ գիտի ինքը, թե մեր ներսում ինչա կատարվում, այնտեղ քոչարյանականներն են, այնտեղ իդիոտներն են, այնտեղ չգիտեմ ովքեր են, հա։ Հո ինքը դա չի հասկանում ինչա իրականում։ Այս հիմա որ երկրի ղեկավարը ինչ ասում է, իր շուրջ հավաքվում են մարդիկ, վերջ։ Դե ինչ ասում Կարելի է հասնել նույնիսկ Երևան։ Լսի այդ մարդիկ Երևան,
Դրաման հիմա կոչ եմ։ Ասեց Շուշիում չայ խմենք, մարդը իրականացրեց երազանքը։ Որովհետև երևի ինքը իր հայրենիքը սիրում էր ավելի շատ ցավով։ Ես իհարկե ներողություն եմ խնդրում։ Մի բան ասեմ։ Չէ, ծիծաղով Արտուր, լսի քեզ մի բան ասեմ։ Կյանքը ցույց է տվել, որ փողոցում ընտրված մեր բոլոր ղեկավարները եղել են մինուս 30 տարվա։ Մեզ տարել են գնալով դեպի կործանում։ Բայց մենք իրականում դուրս ենք եկել Սերժիկին մերժելու, մենք չգիտենք։ Մենք դրա համար ենք։ Լսի, ես էլի չեմ փոշմանում, բայց ես իմ մերժածին, ժողովուրդ, ես իմ մերժածին տեր եմ կանգնում, դուք էլ տեր կանգնեք ձեր մերժածին։ Նիկոլը չենք մերժել ոնց։ Լսի, հա բայց գիտես ինչի՞ մայ 500 հոգի մարդ որ մենք դուրս գանք, սաղին էլ կմերժեն։ Ես իմ մերժածին տեր եմ, դու տեր ես այսօր։ Դու տեր ես, քո մերժածին տեր ես։ Թե այսօր դուք որոշել եք, որ մեր թագավորը, մեր Աստվածը Նիկոլն է, ում Աստվածը Նիկոլն է, ում Աստվածը Քոչարյանն է, ումը Սերժն է, չգիտեմ, այն մնացած իրանց այն պուտի-մուտի արբանյակները, որ այնտեղ հավաքվել են։ Ժողովուրդ ջան, վերցրեք, գնացեք միտեղ ու իրար հետ այդ թատրոն արեք։ Ես իմ մերժածին տեր եմ կանգնելու։ Ձեզ էլ խորհուրդ եմ տալիս։ Ուշ ալնելու, երկիրը կորցնելու են։ Մենք պետքա մեր մերժածին տեր կանգնենք այսօր։ Նիկոլն եկավ, հա չհասկաց։ Թող սրբվի գնա մեր կյանքից։ Ես չեմ ասում, գնա պատասխան չտաս գնա։ Կա, ես գիտեմ, որ մենք այդքան մարդիկ ուղղակի հոգնած են։ Այն մարդիկ, ովքեր որ հիմա տանը նստած են, ոչ հարում են, այն ուժին, ոչ այն ուժին։ Ժորդ պետք չի տունը մնաք։ Ես չեմ էլ կոչ անում, որ դուրս գա։ Ես չգիտեմ ընտրություն մարդիկ ավելի շատ են, որովհետև նրանք զզվել են սաղեք։ Եվ դա շատ մարդկային է, եւ ես զզվում եմ, որովհետև մի մարդ ես եմ, որը տանն եմ։ Ես կյանքում ոչ Բաղրամյան կգնա, ոչ կգնա հրապարակ։ Սկի այնքան որ Բաղրամյանով չանցնեմ, չեմ ուզում նույնիսկ տուն գնամ, որ հանգարց դրանց կողքով չանցնեմ, վերացնեմ չլինի։ Մենք տուժում ենք, որովհետև եւ մեր հարկերի ոստիկաններն այնտեղ կան։ Ես ձեզ շատ եմ խնդրում ձեր ժողովուրդ։ Եկեք իրականում մի պա այս պաֆոսը, այս ամեն ինչը թողնենք, հասկանանք, որ մենք մեր հայրենիքը կորցնում ենք, քանի դեռ ինչ-որ մարդիկ իրար մեջ ֆինանսական խաղերի մեջ են, իրականում ֆինանսական խաղերի մեջ են։ Այստեղ փառասիրություն, գիտես ինչ, այս 80 այս պլյուս այս կինդերները, սրանք համնարել են փողի, էլ չեն պատկերացնում, որտեղ իրանք առանց փող իրանք ոչ մի բան են։ Կարծում ես դրա համար է, որ խորհրդարանական արտահերտ ընտրություններ չկազմակերպեց այսպես արագի մեջ։ Ով։ Վարչապետը։ Բայց ինչ, բանը ծրագրեր կա իրականացնել։ Չէ, հարցը նրանում է, որ այն 80 քանի падգամավորներ, ովքեր որ հիմա կան, գուցե չեն ընտրվելու հենց այն թիմը, որը նախատեսված է։ Ես ասեմ ավելի, նրանք ոչ թե չեն ընտրվելու, նրանք դատվելու են։ Նրանք դատվելու են, ժողովուրդ, ես ձեզ կոչ եմ անում, եկեք, մենք այսօր ժամանակ չունենք, այս պահից էլ ժամանակ չունենք։ Մենք պետք է ունենանք այս երկրում, մենք ենք փողը տալիս, հասկանում եք, մենք ենք այս սրանց աշխատավարձը տալիս, մենք պետք է ունենանք նորմալ դատախազ, մենք պետք է ունենանք նորմալ ազգային անվտանգության ծառայության պետ, պաշտպանության նախարար ու գենշտաբի հրամանատար, հա, ղեկավար։ Մենք այսօր, թե չէ մենք, այսօր ես ուղղակի մեռնում եմ, որ պատկերացնում եմ, որ մենք փող ենք տալի, որ պահենք առողջապահության նախարար։ Այդ նույնն է, ոնց որ հիմա մի սլեսար սանտեխնիկ գա, գնա աշխատի խիրուրգ։ Մարդը իրավաբան է, հիմա նայեք ինչա կատարում, այս հին իշխանությունները, որ եղել են, դեռ չեմ ասում նախկինները, նրանք այսօր կռիվ են տալիս, որպեսզի կարողանան վայելեն իրենց թալանածը, իրենց թորներով, ծորներով, բան լրիվ մաքրվել են, դառել են կույսեր, լրիվ մաքուր, չիստվը լիստա, ձևը նուլա։ Սա էլ կռիվ է տալիս, որտեղ հələ էլի բաներ կա անելու։ Հիմա իմ մոտ այնպիսի տպավորություն է, որ Նիկոլ Փաշինյանը հատուկ այնպիսի նշանակումներ է անում, որ մենք դուրս գանք փողոց։ Բայց մենք չենք դուրս գալիս։ Բայց մենք որ դուրս գանք փողոց, մեզ անմիջապես կձերբակալեն, կտանեն բաց։ Գիտես ինչի կձերբակալեն, կտանեն։ Որտեղ չենք հարում, ոչ այն։ Չէ, որովհետև 3 տարվա մեջ
Մենք ոչ իման չկարողացանք այդքան փողոց դուրս գալով փոխեինք դատախազ Արտուր Դավթյանին։ Նա հիմա նստած վալերանկա խմելով մտածում է կարող է պատմեմ իր կեղտերից։ Մենք ամեն դեպքում քայլեր ձեռնարկեցինք, բայց մարդիկ Բայց ժողովուրդը չեկավ չմիացավ։ Այդ նույն Նայրա Զորաբյանը, որ սենց իրան մեծ դոշերը ճաղում էր ընդ ասում էր Արտուր Դավթյանը բանա հանցագործա։ Բա հիմա որ բանին քո ղեկավարին այն Առյուծի գաղափարախոսության շուրջ, չէ՞, այս շուտով Առյուծի գաղափարախոսության շուրջ համախմբված ղեկավարին բաց թողեց։ Արտուր Դավթյանը դառավ դոշերի դատախազը, հա։ Այդ քիչ է հիմա ասում է Յարին տիրոջն է ցավ։ Հա, հենց բաց թողեցին տիրոջը, կոմանդա ֆասը թուլացավ։ Ժողովուրդ մենք հայ ենք, մենք ի վերջո չենք կարող այդ ֆաս կոմանդայով աշխատենք։ Բոլա այս ֆաս կոմանդա, բոլա ապուշների ընտրեք։ Ժողովուրդ մենք այսօր երկիր ենք կորցնում։ Ինչ ուզում եք արեք։ Հիմա ընդ մեկը կգրի Քոչարյանականա, մեկը Սորոսականա, մեկը Լսեք։ Սխալ եմ ասում։ Եկեք դուք ասեք, բայց այսօր մենք իրավունք չունենք։ Չէ, մենք իրականում վտանգի մեջ ենք հենց հիմա։ Դուրս ես գալիս փողոց լրիվ կավկայական իրականության մեջ ենք։ Բա որ դատարաններ ես գնում ինչ իրականությունը։ Այնտեղ ինչ որ երթեր, բարից բարձվեց երրորդ ուժ, սասնածռեր։ Չգիտեմ։ Հայաստանում պետքա լինի մի կուսակցություն։ Համախմբվելու այդ գաղափարը չի կարա համախմբվի, գիտես ինչի, որովհետև նայ մի մասը բևեռացումը շատ ուժեղ է, մի մասը լրիվ ունեզրկվել է, այն մյուս մասը սենց, այն ունեզրկված մասը ասում է ես էլ եմ ուզում ալեն դառնամ, 2 տարվա մեջ դզվեմ։ Դե ստացվում է ով եկավ իշխանություն, բոլորը դզվում։ Ասում է ես էլ եմ ուզում արփի դառնամ, չէ՞, ասեմ կարող երեխացում, ասեմ դու ինչ ես ուզում դառնաս, ասեմ ուզում եմ մեծանամ դառնամ արփի դևոյան, որ ոչ իմանից ոչ իման չհասկանամ, բայց լավ դզվեմ, կամ դառնամ մակունց։ Ասեմ դա որտեղ աղավնիներ բռնեն ձեռս։ Ու անհետ ասեմ պատերազմ չի լինելու։ Իրան ես դու հասկանում ես, այսինքն այսօր նրանք ինչ ասում են, մենք պիտի հակառակը հասկանանք։ Նույնիսկ այն հերքումները պետական մակարդակով որ հերքում դե դակտիկական կարող է բաներ լինել։ Հիմա մեր Արտուր հիմա մեր ժողովուրդը մեր երկրում արծրունի սինդրոմը։ Սա սուտ է խոսում, մեկը կուխնյայից սեղանի տակ։ Այնքան ժամանակ ես չեմ ուզում մենք սենց կարանք մի 5 ժամ խոսանք մեր ժողովրդի զարլան տանենք։ Ես հիմա ակնհայտ հայտարարում եմ, որ մեր երկրում դատախազը հանցագործ է։ Հայտարարում եմ, որ հատուկ քննչական ծառայության ղեկավարը հանցագործ է։ Արգերևույթ բառեր չունեմ ես։ Տարեք պատիվ արժանապատվությունով ինձ ճղեք մեջտեղից, արդեն մեծ փորձ ունեք 2 միլիոն ուզելու, ես եմ տալու այս սկրեպն եմ տալու դրա տեղը։ Լսի ասեմ, դատավորների 50%-ը մինիմում կաշառակեր հանցագործներ են։ ԲԴԽ նախագահը հանցագործ է։ Մարզային դատարաններ կա, որի մասին ես խոսք եմ տվել, մոտ օրերս անդրադառնալու եմ կոնկրետ Լոռու մարզի ընդհանուր իրավասության դատարանին, այն բարքերին, որ այնտեղ տիրում է, հա, կոռուպցիոն ռիսկերին։ Եվ ես հիմա կոչ եմ անում, ժողովուրդ, մենք առանց այդ շատ քիչ փող ունենք։ Մենք չենք կարող այդ հարկերը ծախսենք այս ապիկարների վրա, այս անասունների վրա։ Ով որ անասուն բառը իրա վրա վերցնի, թող գա ինձ դատի տա պատիվ արժանապատվություն ուզի։ Երբ որ ես ասում եմ, որ մենք պետք է ունենանք բանակ, որը պետք է լինեն կոնտրակտնիկներ, պայմանագրային, հա, ոչ թե այս երեխեքի պես, ասում են փող չկա։ Բա չասես, այ ստահակներ։ Այդ մեծ դղյակների փողերը կա, ձեր կնանիքի սունկեքը իրանց ներքնաշորերի գույների հետ բռնացնելու փողերը կա, չէ՞։ Արարատի մարզում մեծ տները կա, Էջմիածնում կա, ընդեղ կա, ձեր ավտոները կա, էս կա, այն կա, էլ հաշիվների մասին չեմ խոսում։ Այդ դատախազի տունը կա, ուրեմն պատկերացրեք մի երկրի դատախազ, դուք որևէ երկիր չեք տենա, որ ասա այս երկրի դատախազը 1 միլիոնանոց տուն ունի։ Դե նրանք ասում են նվեր ենք ստացել։ Լսի ես չեմ ջոգում, ցանկ ծերեթելի է կանոնը որ նվեր են ստանում։ Դե խոսքը գնաց նաև Իշխան Սաղաթելյանի մասին, Նայլա նվեր ստացա։ Ես հիշում եմ, որ ասեց ընկերս ա ուղարկել։ Հա, այն Քարամյանն էլ ասում է քերս ա ուղարկել։ Բոլոր վաչիկը ասեց 2 միլիարդ ընկերս ա ուղարկել։ Բա Նիկոլ Փաշինյան,
Վաչոյի ընկերը, որ 2 միլիարդ ուղարկել էր, ես չգիտեմ քանի միլիարդ բերեցին ու տվեցին, որ իր վերաբերյալ քրեական գործը դու կարճես։ Վաչոյին լավ ես, չէ՞ հիշում Նիկոլ, էդ են քու մերժած Սերժի թայնա, ուջուր ձակնա իրա։ Բասեր այդ 2 միլիարդը դու էլ Ղարաբաղցի ես, Կանիկը տելա Ստեփանակերտից, դունդե մարշրուտկա սկորի պոմշի ավտոյես կշե Վաչո ջանքու հարազատ քուչե կնա, բայց 2 միլիարդ ընկերոջ տասեք 2 միլիարդ էլ դներ վրե, բերենք սարքենք 4 միլիարդ, գնայինք բրոնի ժիլետ առնենք, եթե մեկն ու մեկը հանգարց փորձի, ինձ ասի, որ փող չկա, ես բարիս բուն իմաստով իրան կապտակ եմ, փող կա, երկրին տեր չկա։ Նայած թե ինչի վրա է ծախսում ես։ Երկրին տեր չկա։ Ես վերջի հարցը տամ ու երևի սարա, մեր ժողովուրդը արդեն հոգնեց մեզնից, երևի էսա։ Եթե հիմա հայտարարվի արտահայտ խորհրդարանական ընտրություններ, Նիկոլ Փաշինյանը համապատասխան ձայն կհավաքի անցնելու է կրկին։ Ասեմ քեզ, եթե մեր Որտեղ խոսք կա անցնելու ազգային ժողով, դրանից հետո սահմանադրական բարեփոխումներ եւ դրանից հետո կիսանախագահականին ենք վերադառնում, այսինքն քայլեր եւ ընթացքում երկիրը ինչ օրի է հասնելու։ Նախ ասեմ քեզ հետաքրքիր է մինչև այդ մենք այդ ընտրությունները որ հողի վրա ենք անցկացնելու եւ ընտրաթերթիկները որ լեզվով է գրած լինելու։ Ես օրինակ կարող է թուրքերեն լինի։ Ես ասեմ իմ մոտ կարող է թուրքերեն լինի, որովհետեւ հիմա չէ իրանք ասում են թող բալավա մենք Թուրքիայի հետ պետք է ախպերանանք։ Հիմա որ կներեք բան Ալեքսանյանը բենզին է առնում թանկով ծախսում։ Ալեքսանյանով է, այն սրտիկի օլիգարխ է, այն որ թիկնապահպանում, հա, այն որ ասում էր կներեք էլի ժողովուրդ ինքը ինչ շեղեց։ Այդ նույն Ալեքսանյանը գոռում ասում էր Նիկոլի Բերանը երբ է դուս խոսք է եղել որ Նիկոլն էլ ասում էր Սամվել Ալեքսանյան մարդասպան։ Մի բան ասեմ ձեզ 1000 ներողություն, բայց թքեմ տես տղամարդկության վրա։ Բա դուք չեք ամաչում։ Բա դուք չեք ամաչում, իրար մեր քրֆելով իրար լպստում եք։ Հիմա ես էլ նեմ, բա ո՞նց կարելի է քեզ հարգել Նիկոլ Փաշինյան։ Նա ասում է Նիկոլի Բերանը երբ է դուս խոսք եղել, որ երբ որ ժուրնալիստը հարցնում էր։ Հետո ուղղեց, ասեց իմ աղբերն է։ Կարող աղբերներով Բա աննան ինչն է։ Աղբոր կնի գնա։ Հարսն է իրա։ Դե աղբոր կնի կա։ Հա, աղբոր կնի գնա։ Բա գրզոն ինչն է։ Դե այսօր մեր սրտի օլիգարխն են դարել է բանը։ Հա, գրզոն Ալենի հետ ինչ կապ ունի։ Ալենի կինը գրզոյի բարեկամն է։ Հա, երեք, չգիտեմ, Ժորժ ջան, դուք լավ կիմանաք, բոլորս լավ գիտենք։ Ինչ ընտրությունների մասին ես խոսում։ Ընտրություններ որ եղավ, Մեկը ժողովուրդը ձայն տալու է Նիկոլ Փաշինյանին։ Դե ժողովրդի մեջ կան մարդիկ, որ ասում են Նիկոլը մեր սրբությունն է, մեր թագավորն է, բայց այդ բոլորը նույն կոնֆիգուրացիայով որ պենսիոն մեկ կոմպերերն են սրանք կամ առաջնայիրի էվերներ կան։ Նորմալ է որ Նիկոլ Փաշինյանին ձայն կտան, բայց անկախ ամեն ինչից ովքեր են քաղաքական արենայում, ովքեր են դուրս գալու, որ ժողովուրդը այլընտրանք ունենա եւ քաղաքական եւ ընտրի ասենք ձեզ։ Մենք ենք դուրս գալու, ինձ պետք չի, ես ոչ դեպուտատ եմ ուզում դառնամ, ոչ իմ, բայց մենք ենք։ Դե հիմա ստացվում է որ Նիկոլ չենք թողել այլընտրանք չի ունենա։ Ինչի՞ չի ունենա։ Նույն դեմքերը դնելու են։ Ես մեր ժողովուրդը ումն է։ Արտուր ջան, ժողովրդին պարտադիր չոբան է պետք։ Դե հիմա ժողովուրդը գնալու է ընտրության, տեսնելու է Գագիկ Ծառուկյան, ԲՀԿ, տեսնելու է Բանի թողանտրի, լսի այն առյուծը այն էշին որ կերավ, այդ էշին թողանտրի, որ տենա Գագիկ Տեսնելու է այնտեղ այդ 17 կուսակցություններ, ովքեր որ Բարամյանն են փակել, այդ մարդկանց անունները։ Բնականաբար, եթե ես դեմ եմ, գնալու եմ բոլորի վրա խաչ ու փաչ անեմ, եւ իմ ձայնը որպես այդպեսին գնալու է կորի։ Ես էլ առաջարկում դուր չեն գալու դրանից։ Ես դրա համար առաջարկում մինչև ընտրությունները, եթե բանական մասսա կա, ոչ թե ստրուկներ են, այս ոստիկանապետը լրիվ Նիկոլի պուլտով ստրուկն է, այդ Բաղրամյան ու Դեմիրճան փողոցը, որ այդ խեղճ ոստիկաններին կանացրել ես անձրևի տակ, խեսը տենց կանգնացրել, ինչա որ Նիկոլն ասի Վահե ջան դու պուպուշ ես, թե իրար շանտաժ եք անում հին նկարներով, որի մասին բոլորս գիտենք, տարբեր տարաբնույթ նկարներով, թե ով մետ ինչ կապ ունեցել։ Բոլա հերիկա, ժողովուրդը պետք է այսօր ոտքի կանի եւ իր իրավունքները պաշտպանի։ Սրանց ասի դուք վաբշե ռադեղ եք, ոչ մեկը չեք մասնակցելու ընտրության։ Նրանց մերժը պրծել է, չէ՞ ֆիկտիվ, մերժը պրծել է։ Քեզ էլ եք մերժում Նիկոլ։
Սո, պրծակ, մի հատ մաքուր թուղթ ենք վերցնում, դուք գնացեք իրար հետ այնտեղ պարլամենտ կխաղաք, տուն-տունի կխաղաք, սամալոտ, ինչ ուզում եք խաղացեք։ Պատմության մեջ մի դեպք կհիշեք, որ կապիտուլացիայի գնացած վարչապետը կարա երկիրը այս իրականության մեջ պահի։ Չէ, ես նույնիսկ պատմության մեջ չգիտեմ տենց դեպք, որ այդքան երեխա սպանած վարչապետի կողքը գնան կանեն, գոռան դմդմցույ, եւ չգիտեմ պատմության մեջ մի դեպք, որ երկիրը թալանած 17+-ի կողքը գնան ու կանգնեն եւ ասեն, չգիտեմ տես դեպք, եւ ասեն, մենք էլ ենք կաշառ վերցնում, բայց մենք քիչ ենք վերցնում։ Ամենավան մենք գանք, որ քիչ վերցնենք կամ մենք կուշտենք, չէ պատմության մեջ ես հենց այլասերված դեպքեր չգիտեմ։ Ես չգիտեմ, որ կիսագերագետ դատավորին կարելի է փորձել, լսի տանել ԱԱԾ տնօրենի տեղակալ։ Չեմ ասում, մի թաղապետի տեղակալ։ Ժեկի պետ։ Դե միջնորդը կարևոր մարդ է։ Դե միջնորդը մի քանի կողմից է, չէ՞ խաղում։ Մի քանի կողմից է խաղում, չեմ ուզում բարձրաձայնեմ, թե այն Վովայի արշակի հետ, չէ՞, ինչ հարաբերություն։ Դե իրանք անընդհատ նախկին են ասում այս իշխանությունները, բայց պարզվում է եւ նախկիններն են մինչեւ հիմա աշխատում արճակատ։ Քանի որ ԱԱԾ-ի պետը դատախազը նախկին թե նախկին չէ, ուզում եմ հասկանալ։ Դատախազը։ Մեր պաշտպանության Դատախազը Ռամզեսն է, լսի ինքը միշտ պետք է լինի։ Հիմա մեր պաշտպանության նախարարը նախկիններ թե ներկայա։ Նա նոյ նախահայրն է, նա այս դատախազն ով է, որ սա մանուկ է շորտիկով, հորոն գյուղում երևի կով էր տշում, երբ որ արդեն Վաղարշակ Հարությունյանը կար։ Ինչի մասին ես խոսում։ Հիմա բա ինչ ներկայում նախկին են անում։ Դե հիմա ժողովուրդը անդադ հիմա նայելու ասելու չկա նախկիններն եք ուզում վերադառնալ։ Չէ, ուզում եմ որ ես գամ, այ դու գաս, մեկ էլ դու գաս։ Եղա, դու էլ մի արի։ Ես sense թենել չեմ գալու, ես քանի որ ԱԱԾ տնօրենը, ես էլ եմ քննադատելու լեզու ես մի անգամ հայտարարել եմ, որ ով գա իշխանության, Շան հացը կտրեցի, բան եմ ասում, քանի որ ԱԱԾ տնօրենը Վանաձորից է, իրանց մոտ լավ բառ կա, պարոն Աբազյան, մեզ շշացնում են։ Արի այսքանով էլ այդ շշացնելով։ Բայց պարոն Աբազյան ուլիքը ժողովուրդ իրականում եմ ասում, այդ կարը իրանք իրար սիրենք, ինչ չսիրեք, Արտուրին չսիրեք, այն մեկին։ Պետք չի, մենք չենք պատրաստվում ամուսնան, ժողովուրդ եկեք վեր կացեք, չէ, իսկականից եմ ասում։ Մենք պետք է մեր իրանքներին տեր կանենք, մենք մեր երեխեքի աչքերին ոնց ենք նայելու։ Դե ասենք այս երկիրը սենց մաս արեցինք, տվեցինք, որովհետև խաբվեցինք 17+ու բան, սա մեր մոտ անբարոյականի կոմպլեքսի է վերածում, այն անբարոյական կնանիկ կա, որ պաստարանը գնում են քաղամաս դիմում են դրում, որ իրանց խաբել են։ Դե մենք եւ որ ես փուճուր էի հարցում է Արևմտյան Հայաստանը ոնց են տվել, հետո եւ որ մեծացած հիմա իմացան ոնց են տվել։ Ասում եք ոնց կարելի է այդ մարդկանց այդպես ներողություն, բայց քշել են, չէ, քշել են այդ ժողովուրդը դուրս է եկել։ Հիմա տեսա որը տեսա։ Ու անընդհատ ես էլի եմ ասում, ժողովուրդը ոնց կարող է դուք մի օր չկանեք ասեք ամեն օր ով առավոտ զարթնում մնա դավաճանա։ Հա, բոլորս Անկեջան, մի հատ դատախազ չունեք, այդ դատախազերը օրոնցին նստելա ընդ ինչ չա տալիս։ Ինչ է անում, ինքը իր սանիկ են մի հատ Արսեն Մարտիրոսյան դրա մասին մի հատ հատուկ հաղորդում եմ անելու, թե նա ինչ կապեր ունի, նա Սուրեն Բաղդասարյան Գևորգ, վերջը թե նրանք ինչ մաֆիա են, Երևան հիմնադրամ, փողեր, լսի, մենք կարանք սենց ապրենք, ես ես չեմ ուզում ապրեմ, ես ի տարբերություն շատերի, եթե մեռնեմ, կանգնած եմ մեռնելու։ Եկեք տեր կանգնեք, եկեք դուս եկեք գնացեք առողջապահության նախարարության դեմը, այդ աղջկան երկարակարճամաչեմ է, տեսեսկի դրա դեմքը, իջացրեք ասեք աղջիկ ջան, որ դու ասում ես բոլորը մասկա կրեք, որ դու տենց լավ ֆալջի, կոֆեի բաժակ նայող ես, քանիսով ես նայում մեկ, որ դու գիտես վաղ ինչ թվեր, երկրորդը այդ մասկեքի փողերը Արսեն Թորոսյանի ու Մարթուտ ջեբից անի, գնա մասկա ար, բերի ժողովրդին բաժանի, հետո պահանջի, գնացեք Սասունի դուրը, գնանք, ասենք լսի ընկեր ջան, այսօր դու մի հատ պաշտոնատար անձ, մի հատ Սերժի Վաչոյի վրա դու չկարողացար, այդ միլիարդները քորացրեց քեզ, դու լավ չես տենում այս Սասուն։ Դե հիմա մասկա ես, գնա դատախազի, եկե ինչի չեք գալիս, գնանք դատախազի դուռ, ասենք լսի,
Մա դավայի չի տեղից, այդ քո զրահապատ ապակիների փողը դուր ասում են փող չկա, այդ զրահապատ ապակիները երևի մի վաշտի բրոնեժիլետ արժի։ Գնացեք Սեյրան Օհանյանի տան դեմը կանեք, ասեք Ռուզիկ ջան, եթե դու սա օժիտ ես բերել աղջիկ ջան, այն Հերմեսի սունկեքը, բիրկինները բան բերել ես օժիտ։ Ոչինչ, այդ օժիտը բեր ժողովրդի համար անանել։ Գնացեք դու չի այն մի գեներալի տունը, Հիմա դուք մասկայից ասացիք, երեք օրինակ առողջապահության նախարարին հարցրեցին մենք սառնարաններում քանի դի ունենք, մարդը նույնիսկ թիվու քանակ չգիտեր, բայց ասեց մենք չենք կարող ԴՆԹ-ի միջոցով բարձել այդ մարդը երեխեք ով հարց է տվել, ես խնդրում եմ հարգելի ժուրնալիստներ, որ գնաք այդ աղջկա դուր իրան հարցրեք, դու եւ քո ամուսինը Արսեն Թորոսյանի օրոք ինչքան փող եք լվացել, ինձ թվում է այդ թիվը ինքը հստակ կասի, իրանց բա պետք է ասեն թե քանի դի կա, քանի այդ դին իրանց դռնից չի դուրս գալիս։ Ու ես սա անեցք չի, լսի քեզ ինչ եմ ասում, այս ծնողների գալ գնալուց հետո բոլոր են անտարբեր պաշտոնատար անձանց, որ այս ծնողներին այսպես դռնե դուր գցեցին։ Իս սրտե ցանկանում եմ, որ այդ վշտին արժանանան, որովհետև այդ մարդկանց աչքերին նայելով, դռնեդուր ֆուտբոլի գնդակի պես տաշելով, ամոթ ձեզ, իրականում, ես սա չեմ անիծում, ուղղակի ուզում եմ, որ արդարությունը լինի և բոմերանգի օրենքը, ու իմ ասածներ իրականանում է, գիտեք ոնց է իրականանում, նույն Վարդազարյան Ռուբիկը իմ տունն էր ներքին դիտում անում, երևի շատ էր ուզում մանրամասներ իմանալ իմ մասին, հիմա Իրան են ներքին դիտում անում, հավատացեք իմ ցանկությունները շատ արագ տեղ է հասնում, և գալու է այդ օրը, ու այդ որ լացում է, գրում է, կնոջը, հակ խոսանք, ես վերջ, գրում է Ռուբիկը, կնոջս կանչեցին ՀՔՑ հատուկ քննչական լուրջ ես ասում, Ռուբիկ Վարդազարյան, բա որ դու սրա նրա տներներ խուզարկություններ տալիս, բա որ դու իմ տունն է իրանում ու իմ բոլոր ծանոթներին քննչական կոմիտեներ էր քաշտալ տալիս, որովհետև քո պապան, Քոչարյանն ու Սերժը քեզ հրահանգ էին տվել, այն նույն ձևի ժողովուրդ հավատացեք, սա գալու է Անդրանիկ Քոչարյանի գլխին, գալու է Օնիկ Գասպարյանի, Դավիթ Տոնոյան, այն ինչ էր, Պատրոն Դավիթ, то չգիտեմ, Սիգիդյան, Բիգիդյան, այդ Սիգիզմունդի ազգանունը հա մոռանում եմ, բոլորիդ գլխին է գալու, սասուն դու որ Սերժի Վաչո էր բաց թողում, մի օր քեզ Սերժի Վաչոն իրա մատերով է խեղտելու, լավ իմացեք, դրա համար եմ ասում, քանի շուտ է հավաքվեք, ռադ եղեք մեր երկրից, գնացեք ձեր հարազատ Ադրբեջանը, թողեք մենք մեր պատմությանը, մեր երկրին, մեր հողերին տեր ենք կաննելու, տրծանք։ Շնորհակալություն ուշադրության համար։ Մեզ է կներեք ժողովուրդ ավել պակաս։